Vivaro Poker. Այն ինչ իսկապես ծկում է հիմա և միշտ. Էդմոն Մարուկյան, կուսակցական քաղաքական գործիչ, ով հայ քաղաքական դաշտում պարբերաբար վառ ելույթներով հիշեցնում է իր ներկայության մասին, այլապես գործնական և ավելի շոշափելի դրսևորումներում նրա ներկայությունն ուղղակի աննկատ է. Անհաջողակ քաղաքական գործիչ, ով աշխատել է երկու իրար ընդդիմադիր իշխանությունների հետ, երկուսի օրոքել մնալով չկայացած հեղինակություն ունեցող ընդդիմություն. Ցածր կամային հատկանիշներ ունեցող քաղաքական ֆիգուր, ով իր տեսակով խուսափում է հստակ և միանշանակ դիրքորոշում արտահայտել կարևորագույն իրադարձությունների շուրջ, քանի դեռ դրանց ելքն ակնհայտ չէ. Օրինակ, Թավշյա հեղափոխության ժամանակ, քանի դեռ ռիսկային էր հստակ դիրքորոշում հայտնելը, նա չունեցավ համարձակություն արտահայտելու իր տեսակետը իրադարձության պիկին, չկարողանալով կողմնորոշվել կոմ թե դեմ հեղափոխությանը։ Մարուկյանն արտահայտեց իրեն բնորոշ լողացող տեսակետ հնարավոր երրորդ ուժի մասին։ Մարուկյանը չունեցավ քաղաքական կամք և ճկունություն, դրսևորելու նաև նոր իշխանության օրոք։ Իրեն հրճակելով ընդդիմադիր գործիչ շուտով այդ ճակատում ևս հեղինակազրկվեց, չկարողանալով ընդունելի դարձնել քաղաքական գործչի իր տեսակը։ Թեև նրա ելույթների հաճախականության պակաս չի զգացվում, բայց ակնհայտ է, որ բովանդակային առումով Մարուկյանի բարձրաձայնած հարցերը չեն վերաբերվում օրենսդրական գործընթացներին։ Նա բարձրաձայնում է հիմնականում այն հարցերի շուրջ, որոնց շնորհիվ կարող է քաղաքական դիվիդենդներ շահել։ Մարուկյանի նվազ և խոցելի հեղինակությունն ավելի տապալվեց, երբ նոր իշխանությունների հետ նրա երկխոսության փորձերը վերհանեցին նոր մեղադրանքներ, որոնց շուրջ Մարուկյանն այդպես էլ վիճակի չեղավ հիմնավոր պնդումներ ներկայացնել։ Մարուկյանի վարկանիշի ռեգրեսն ապահովեց ազգային ժողովում տեղի ունեցած սկանդալը, երբ ամբիոնի մոտ կանգնած Մարուկյանի անձեռնմխելիությունը հոդս ցնդեց Սասուն Միքայելյանի ծանր ձեռքով։ Դրան հաջորդեց քաղաքական տրիապկավորակումը, որն այլևս ասոցացվում է Մարուկյանի հետ, անկախ նրանից օբյեկտիվ թե սուբյեկտիվ գնահատմամբ է հնչեցվել։Ձերքի մի քանի անշտապ շարժում և դու մոտ կլինես խեն տարագության։ Սվիֆտիր հիմա ու խաղադրույք կատարելուն այլևս մի սպասիր։ Վիվարո, խաղացեք հաճույքի համար։